ձեզ։ Այսօր կներկայացնենք պահեստ ենթահամակարգի փաստաթղթերը։ Խոսելու ենք հիմնական փաստաթղթերի մասին, ինչպես համակարգ մուտքագրել նյութական արժեքների մուտքերը և ելքերը։ Ժամանակին մուտքերն ու ելքերը համակարգում գրանցելու հետևանքով ցանկացած պահի կարող ենք տեսնել ապրանքների մնացորդը, այսինքն տեսնել, թե որ ապրանքից ինչքան ունենք պահեստում։ Դա նշանակում է, որ համակարգից շատ արագ կարող ենք դիտել նյութական արժեքների մնացորդները և շարժը։ Մեր օրինակում մատակարարից ստանալու ենք և օգտագործելու ենք գրասենյակային պարագաներ և նյութեր։ Այժմ տեսնենք, թե ինչպես են համակարգում գրանցում նյութական արժեքների ստացումը։ Գլխավոր էջից մուտք գործենք պահեստ ենթահամակարգ։ Համակարգում նյութական արժեքների մուտքը գրանցելու համար օգտագործվում է պահեստի մուտքիոր ձեր փաստաթուղթը։ Պահեստ ենթահամակարգի փաստաթղթերից բացենք պահեստի մուտքի օրձերը։ Բացենք գրքի 20-րդ առաջադրանքը։ Նոյան տապան ՍՊ-ից ձեռք ենք բերել նյութական արժեքներ, որոնք անհրաժեշտ է մուտքագրել գլխավոր պահեստ։ Լրացնենք փաստաթուղթը ներկայացված հաշիվապրանքագրի տվյալներով։ Լրացնենք ամսաթիվը 16-01-18։ Պահեստ դաշտում նշենք գլխավոր պահեստը։ Ընդհանուր էջում ընտրենք մատակարարին, Նոյան տապան ՍՊ-ը։ Մատակարարի հաշիվը նշենք 521.1.4261. Տրված կանխավճարի հաշիվը նշենք 224.1.4261. Փաստաթուղթը բաղկացած է էջերից։ Անցնենք նյութական արժեքների ցուցակի լրացմանը։ Սեղմենք հաջորդ էջի վրա։ Նյութական արժեքի ձեռքբերման տեսակը նշված է մատակարարից հաշիվ ապրանքագրով։ ԱՀ-ի հաշվարկի ձևը ընտրենք առանց ԱՀ։ Հիմա նկարագրենք ստացվող նյութական արժեքների քանակներն ու գումարները։ Կոդ դաշտի աջ անկյունի սլաքով բացվող ցանկից ընտրենք մուտքագրվող նյութական արժեքի կոդը 00001։ Անվանումը, չափման միավորն ու նյութական արժեքի հաշիվն ավտոմատ լրացվեցին։ Քանակը գրենք 100, գինը 60 դրամ։ Լրացնենք մյուս նյութական արժեքը։ Կոդն ընտրենք 00004։ Քանակը գրենք 100, գինը 1500։ Հաշիվ ապրանքագրի բոլոր տվյալները մուտքագրեցինք, մնում է տալ ձևակերպումները։ Անցնենք գործառնությունների էջ, սեղմենք փայտիկը, ձևակերպումները տրվում են ավտոմատ, փաստաթղթի տվյալների հիման վրա։ Պասիվում ավելանում է մատակարարի կրեդիտորական պարտքը, իսկ ակտիվում նյութական արժեքները։ Նշենք, որ գործառնությունների ավտոմատ գեներացման համար շատ կարևոր է, որ բոլոր հաշիվ դաշտերի արժեքները լրացրած լինենք։ Եթե ուշադրություն դարձրեցիք, մենք լրացրեցինք մատակարարի հաշիվը, տրված կանխավճարի հաշիվը և նյութական արժեքի հաշիվը, որի հետևանքով գործառնությունները շատ հեշտությամբ գրանցեցինք։ Փաստաթուղթը գրանցելու համար սեղմենք հիշել և փակել։ Փաստաթուղթը գրանցելուց հետո այն հայտնվում է նյութական արժեքների փաստաթղթերի մատյանում։ Բացենք մատյանը։ Նշենք ժամանակահատվածի սկիզբը 01:01:18 և սեղմենք կատարել։ Պահեստի մուտքիոր ձեր փաստաթղթի կոնտեքստային ցանկում ունենք մեզ ծանոթ հրամաններ։ Կարող ենք խմբագրել փաստաթուղթը։ Նկատենք, որ խմբագրման ռեժիմում ոչ բոլոր դաշտերը կարող ենք փոփոխել։ Օրինակ, անվանացուցակի դաշտերը պասիվ են, դրա համար փաստաթուղթն անհրաժեշտ է դարձնել սևագիր։ Ինչպես տեսնում եք, այս դեպքում մենք կարող ենք փոփոխել անվանացուցակի արժեքները։ Ոչինչ չենք փոխի, նորից գրանցենք փաստաթուղթը, որպեսզի այն սևագիր չմնա։ Նորից խմբագրենք փաստաթուղթը
և գործառնություններ էջից սեղմենք ձևակերպման փայտիկը։ Սեղմենք հիշել և փակել։ Այժմ դիտենք փաստաթղթի տպման տեսքը։ Դիտեցինք, փակենք այն։ Կոնտեքստային ցանկում ունենք հնարավորություն փաստաթղթի վրայից անմիջապես ստեղծել վճարման փաստաթուղթ և վճարել մատակարարի պարտքը։ Համակարգում գրանցեցինք նյութական արժեքի մուտքը։ Հիմա տեսնենք, թե այդ նյութական արժեքները օգտագործելիս որ փաստաթղթով ենք գրանցում ելքը և ծախս ճանաչում։ Պահեստից նյութական արժեքների ելքերը գրանցելու համար օգտագործվում է պահեստի ելքիոր ձեր փաստաթուղթը։ Անմիջապես փաստաթղթերի մատյանից ավելացնենք նոր փաստաթուղթ։ Պահեստի ելքի օրձեր։ Բացենք դասագրքի 21-րդ առաջադրանքը։ Լրացնենք ամսաթիվը 21-01-18։ Պահեստ դաշտում նշենք, թե որ պահեստից են ելքագրվել նյութական արժեքները։ Ունենք մի պահեստ, գլխավոր պահեստ։ Ընդհանուր էջում լրացնենք ծախսի հաշիվը 711-20-21, ծրագրերի իրականացման նպատակով գրասենյակային պարագաների գծով նյութական ծախսեր։ Ուշադրություն, այս հաշիվը կօգտագործվի ձևակերպման ժամանակ։ Մեկնաբանություն դաշտում գրենք գրասենյակային պարագաների գծով ծախս։ Ընդհանուր էջի ցուցակում լրացնենք օգտագործվող ելքագրվող նյութական արժեքի քանակը։ Գումարդաշտը համակարգը ավտոմատ կլրացնի փաստաթուղթը գրանցելիս, ելնելով նյութական արժեքի հաշվառման մեթոդից։ Տվյալ դեպքում գործում է FIFO մեթոդը։ Վերհիշենք FIFO մեթոդը օրինակով։ Ենթադրենք ստացել ենք 2 գրիչ 60 դրամով, որոշ ժամանակ անց այդ նույն գրիչից ստացել ենք 3 հատ 80 դրամով։ Այս դեպքում 3 գրիչը օգտագործելիս ծախսը կհաշվարկվի հետևյալ կերպ։ Որը մուտք է եղել առաջինը, դա էլ առաջինը կելքագրվի, այսինքն 2 հատ 60 դրամով, ապա նոր 1 հատ 80 դրամով։ Դա նշանակում է, որ գումարը կկազմի 2 անգամ 60 գումարած 1 անգամ 80, 200 դրամ։ Հիմա մեր օրինակում տեսնենք, թե ինչ մուտքեր ունենք և ինչ գներով։ Սեղմենք ավտոընտրություն դաշտի վրա, այնուհետև անկյունում հայտնված 3 կետի վրա։ Այստեղ ունենք մի մուտք, հենց սրա գնով էլ կհաշվարկվի ծախսը, 20 անգամ 60։ Սեղմենք հիշել։ Ինչպես տեսնում եք, գումար դաշտում հաշվարկվեց 1200։ Անցնենք գործառնությունների էջ և ձևակերպենք ծախսը։ Սեղմենք գործառնության փայտիկը։ Արդյունքում ապրանքային մնացորդը նվազեց և այդ գումարը ճանաչվեց ծախս։ Փաստաթուղթը գրանցենք հիշել և փակել կոճակով։ Այն ավելացավ փաստաթղթերի մատյանում։ Այսպիսով ձեզ ներկայացրեցինք պահեստի ենթամակարգի հիմնական փաստաթղթերը։ Եթե ունեք հարցեր ներկայացված նյութի վերաբերյալ, խնդրում եմ նշեք դրանք մեկնաբանություններում, մենք սիրով կպատասխանենք ձեզ։ Հաջորդ հոլովակում խոսելու ենք պահեստի ենթամակարգի հաշվետվությունների մասին։ Շնորհակալություն։